2003 թվականի մարտի 5-ին Հայաստանում անցկացվեց նախագահի ընտրության երկրորդ փուլը։ Մասնակցում էին գործող նախագահ Ռոբերտ Քոչարյանը եւ 1998 թվականի ընտրության նրա հիմնական մրցակցի որդին Ստեփան Դեմիրճյանը։ Համախմբում եղավ Դեմիրճյանի շուրջ։ Նրա օգտին քվեարկելու կոչ արեց նաեւ Ռաֆի Հովհաննիսյանը, որի տեխնացիոն գրացումն այս ընտրություններին մերժվել էր։ Պաշտոնական քարոզարշավի վերջին օրը մարտի 3-ին Հանրային հեռուստաընկերության եթերում տեղի ունեցավ տեխնացուների հեռուստաբանավեճը, որին մասնակցեցին իշխանական հեռուստաընկերությունների լրագրողները։ Կասկած կա, որ հնչելու են նախօրոք Քոչարյանի հետ համաձայնեցված հարցեր։ Այդուհանդերձ Դեմիրճյանը չխուսափեց բանավեճից եւ ներկայացրեց իր փաստարկները։ Նաեւ մեծ մասը բաց ենք թողել։ Իսկ չի եք բռնել, որ իբալ բաց եք թողել։ Անօրինականությունների, նրանք պայքարել են կեղծիքների դեմ իրենց տեղամասում։ Ընտրությունները կրկին ուղեկցվեցին տարատեսակ խախտումներով, գրանցվեցին լցոնումներ, կողմնակի անձանց ներկայություն ընտրատեղամասերում, ընտրողների կամքի վրա բռնություն։ Արդյունքում պաշտոնական տվյալներով Ռոբերտ Քոչարյանը ստացավ 67.8% քվե եւ համարվեց վերընտրված։ Դեմիրճյանն ու իր կողմնակիցները չհամակերպվեցին արդյունքների հետ եւ բողոքի զանգվածային ակցիաները շարունակվեցին մինչեւ նախագահի երթմնակալության օրը։ Ռոբերտ Քոչարյանի պաշտոնամարտի արարողությունը ազգային ժողովի հատուկ նիստը տեղի ունեցավ հատուկ պայմաններում Մելիք Ադամյան փողոցի վրա գտնվող կառավարության նիստերի դահլիճում։ Իշխանությունները ձեռնարկել էին աննախադեպ միջոցառումներ ընդդիմությանը չեզոքացնելու համար։ Կառավարության նիստերի դահլիճի բոլոր մուտքերի մոտ տեղադրվել էին փշալարեր, տրանսպորտը մարզերից Երևան չէր աշխատում, իսկ մետրոյի գնացքները Հանրապետության հրապարակ կայարանում կանգ չէին առնում։ Ընդդիմությունը փորձեց Մատենադարանից երթ կազմակերպել դեպի հանդիսության վայր, հայտարարելով, որ երթմնակալությունը ապօրինի է, քանի որ Քոչարյանը ընտրված նախագահ չէ։ Իրավապահները ուժ կիրառեցին բազմահազարանոց երթի մասնակիցների, այդ թվում քաղաքական գործիչների նկատմամբ։ Ապրիլի 16-ին Սահմանադրական դատարանը հայտարարեց, որ ընտրության արդյունքները չեղյալ հայտարարելու հիմք չկա, բայց միաժամանակ առաջարկեց 1 տարվա ընթացքում կատարել հանրաքվեի մասին օրենքում անհրաժեշտ փոփոխություններ եւ կազմակերպել նախագահի վստահության հանրաքվե։ Գրեթե 1 տարի անց, երբ ընդդիմությունը համոզվեց, որ իշխանությունը մտադիր չէ կատարել բարձր դատարանի որոշումը, 2004 թվականի ապրիլին հանրահավաքային նոր ալիք սկսեց։ Ապրիլի 12-ին ընդդիմության ղեկավարները ցուցարարներին Ազատության հրապարակից առաջնորդեցին դեպի նախագահական նստավայր։ Սակայն ազգային ժողովի շենքի դիմաց հոծ բազմությունը բախվեց ոստիկանության պատնեշներին եւ փշալարերի։ Ոստիկանությունն անցավ հարձակման մահակներով եւ վահաններով շրջափակելով ցուցարարներին, ծեծելով, ջրելով եւ էլեկտրաշոկի ենթարկելով նրանց։ Բռնության ենթարկվեցին տասնյակ լրագրողներ։ Ջարդուխուռ դարվեցին ընդդիմադիր կուսակցությունների գրասենյակներ։ Կալանավորվեցին ընդդիմադիր առաջնորդներ, մեկուսարանում հայտնվեցին ավելի քան 500 քաղաքացիներ։